ներկայենք բանակի հետևողական նպատակաուղված դիտավորյալ քայքայմանը։ Ժամանակ Անդրանիկ Քոչյանի ինչ ասում է, հետաքրքիր չի ինձ։ Ըստ էության այսօր Նիկոլական ռեժիմը զբաղված է իր իշխանությունը պահպանում է առաջին հերթին բոլորին բոլորի դեմ բախման հանելով, պառակտելով, բևեռացնելով։ Նիկոլից հաջորդն էլ կարող է ավելի վատը լինի, դե ուրեմն սպասենք, մինչև Նիկոլը իր բնական մահով վարչապետի պաշտոնում մահանա, հանկարծ ոչ մի բան չպաշտ, ասենք ես ինչ պրիմիտիվ մտածողություն է։ Ով պետք է բացատրի, որ այս մարդիկ վարկյանիսկ իրավունք չունեն այդ պաշտոններում մնալու։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք ռազմական փորձագետ Կարեն Վրդանեսյանին, շնորհակալություն պարոն Վրդանեսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Վրդանեսյան, երեք նոր մանրամասներ հայտնի դարձան, հա, ողբերգական դեպքից 15 զոհի հայրվելու, ողջ մնացած զինվորներից մեկը որոշակի մանրամասներ ներկայացրեց, ըստ էության հերքելով այն տեղեկությունները, որոնք մինչ այժմ կային։ Մասնավորապես նա ասում է, որ 14 զինվորը բոլորովին էլ պարկած չեն եղել, ընդհակառակը խուճապի մեջ էին, իսկ դուռը փակ է եղել։ Ինչ կասեք այս տեղեկատվության մասին։ Բարև ձեզ, ճիշտն ասած, այսօր արդեն 7-րդ օրն է, այդ ողբերգության, 6-րդ թե 7-րդ, ու եթե նկատել եք առաջի ժամերից, ինչ հայտնի դարձավ այդ ողբերգության մասին, անընդհատ ինչ-որ վարկածներ են քննարկվում դաշտում, մարդիկ սկսել են զբաղվել տենց սիրողական հետաքննական, հա, աշխատանքով, կարծես ինչ-որ սերիալ է դարել, ամեն օր ինչ-որ նոր սերիա է, ինչ-որ նոր սյուժեներ են մեջ գցում, նոր վարկածներ, նոր մեղավորներ եւ այլն եւ այլն։ Ու նաեւ կան իշխանական օղակներից էլի դաշտնետվող վարկածներ, իրար հաճախ հակասող, մեկը մի ամսա թիվ ասում, մեկը մի թիվ ասում, ինչ-որ հիշում ենք, առաջի վարկածը, հա, տենց գեղարվեստական, գունավոր պատմեց Նիկոլ Փաշինյանը։ Այս ամեն ինչը իմ կարծիքով այդքան էլ էական չի, այս ամեն ինչը նետվում է դաշտ, որպեսզի ուշադրությունը շեղեն դեպի այդ գուցե շատ հետաքրքիր դետալներ քննարկելը, հա, ինչպես մարդիկ կգնանք դետեկտիվ սերիալ կնային, բայց կարևոր հարցերը, որոնք պետք է տրվեն, ինչի եղավ այս ողբերգությունը, որովհետև սա օրինաչափ միջադեպ էր, ցավոք, սա ոչ թե դժբախտ պատահար էր, այլ սա օրինաչափ ողբերգություն էր, սպասելի էր, կանխատեսելի էր, այս մասին բազմիցս խոսել ենք, սա առաջի դեպքը չի, այս վիճակում զինվորները ապրում են նոյեմբերից 20 թվականի, հա, պատերազմից անմիջապես հետո, եւ այն ժամանակ, երբ պատասխանատուները ինչ-որ ճող հարսանիքներ են առնում, հա, մենք երբ էր այսօր թե 3 հայտնի դարձավ, որ պնան հենց այս ողբերգության հաջորդ օրը բազմաթիվ պատավատներ է առել, հա, թանկարժեք, բազմաթիվ չէ, հենց նշել են 15 հատ կարծեմ, սիմվոլիկա է, ինչ է, չէ, նույն այդ մի կողմ դրան կարծեմ 18 մեքենա, որոնք հենց քաղաքում սպասարկելու համար են, հա, մարդատար մեքենաներ են։ Մի խոսքով, այս ամեն ինչը, ասենք, կարևոր հարց դնենք, լավ, ինչպես եկանք այս վիճակի, արդյոք նման միջադեպեր չեն լինելու ապագայում, հա, հնարավոր է բացառել։ Եթե մենք, գիտեք, ցանկացած աշխարհի ցանկացած երկրի բանակում կարող են միջադեպել լինել, դժբախտ պատահարներ լինել, չգիտեմ, նավեր են խորտակվում եւ այլն եւ այլն, ինչ ասես, լինում է, բայց վատն այն է, որ սա սպասելի բան է, որովհետեւ ըստ էության 20 թվականի նոյեմբերից հետո Հայաստանի բանակը անընդհատ հետևողական ձևով կազմալուծվել է։ Առաջի խնդիրը պատերազմից պետք է լիներ միանգամից բանակը վերականգնելը, որովհետև բանակի առկայությամբ է, որ մենք կարող ենք մեր ինքնիշխանությունը պաշտպանել։ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը դրոշները թափտալով, ինքնիշխանություն գոռալով, չգիտեմ, 29800 կիլոմետր, 40 կիլոմետր գոռալով, ըստ էության այն մեխանիզմները, որոնք անհրաժեշտ են
այդ 29,800-ը ու նաև Արցախը պաշտպանելու, այդ բոլոր մեխանիզմները քանդեցին։ Եվ բացարձակապես զարմանալի չի, որ այսպիսի միջադեպեր են լինում, որովհետև տեսեք, զինվորները ինչ պայմաններում են ապրում, տեսեք, պաշտպանությունը դիրքեր ինչ վիճակում է, ներողություն, տեսեք, մատակարարումը ինչ վիճակում է, հա, հիմա մարդիկ խոսում են, ասում են, որ իրենց զինվորներին էլ ստիպված են վառարաններ ուղարկել, բահ ուղարկել, չգիտեմ, լոմ ուղարկել, քնունգ ուղարկել, ամեն ինչ գիշերային տեսանելիության սարքեր ուղարկել, քնապարկ ուղարկել, այն նույնիսկ այդ խղճուկ վրանները, որ ցույց են տալիս, դա էլ է պարզվում, որ ՊՆ-ն չի տալիս հաջող, այլ մարդիկ են դրամահավաքներ անում, այդ ամեն ինչը ուղարկում սահման։ Գիտեք, ես 92 թվականին տեսել եմ բանակը ոնց էր ստեղծվում, շատ ծանր պայմաններ էին, սնունդը, նույն կացարանները եւ այլն, բայց երբեք այսպիսի քաոս, կներեք, երբեք այսպիսի բարդակ չի եղել, եւ շատ արագ այդ ամեն ինչը սկսեց կառուցվել 94 թվականից, պատերազմից, հա, չէ, ինչի 94, 92 թվականից մինչեւ 2018 թվական մի տարի չի եղել, որ նախորդ տարվա համեմատ ինչ-որ մի բան բանակում դեպի լավը չգնա։ Այո, շատ ծանր էին 90-ականները, բայց ամեն տարի կար դրական առաջընթաց։ Այսօր մենք գլորվելով, ընդամենը 4.5 տարում, մենք գլորվելով վերադարձել ենք են նույնիսկ 92 թվականին, այսպիսի անպատասխանատվություն չկար։ Բայց ընդամենը սեպտեմբեր ամսին Սուրեն Պապիկյանը նշում էր, որ պաշտպանության նախարարությունն ի վիճակի է բանակի բոլոր կարիքները հոգալ։ Ինչու չհոգացին, եթե ի վիճակի էին։ Գիտեք, ինձ խնդրում եք մեկնաբանել մի բան, որը նախ եւ առաջ, ինչ ասեմ, այդ մարդիկ ինչ ասել են, սուտ է եղել։ Անդրանիկ Քոչարյանը հարցակվում էր լրագրողների, փորձագետների վրա, որոնք զգուշացնում էին, որ այս վիճակը, ահավոր վատ վիճակը, ահավոր վտանգներ կան եւ այլն։ Նույն սեպտեմբերը եկեք հասկանանք, հա, այդ 13-14-ի մարտերը խայտառակ արդյունքներով թշնամին էլի մտավ մեր տարածք, Ջերմուկ քաղաքը եկավ, Ջերմուկ քաղաքի վրա կախվեց, 200-ից ավելի զոհ ունեցանք, ցավոք հստակ թիվ այդպես էլ չի ինչ-որ ամփոփվել, գոնե անվանացանք, որտեւ անվանացանքով կարող է ստացվի իրականում ավելի շատ էին, եւ այս ամեն ինչը, հա, վերում է նրան, որ հարցեր է առաջանում։ Հիմա սա թվում է, թե դժբախտ պատահարը այնտեղ մարտական գործողություններ էին, բայց ինչու երկու դեպքում էլ սենց խայտառակ տապալումներ են, կամ արդյոք այլ, գիտեք, հիմա փորձում են, այդ երբ որ փոխում են վարկածների, իսկ չգիտեմ, սպան շուրտվեց այդ բանը, հա, կրակը վառվել, անցե գեղարվեստական գունավոր պատմում, ա կարծես ինքը այնտեղ կանգնած կողքից նկարում էր, հետո ասում են, ինչ որ զինվորները մահճակալի վրա էին, վազվզում էին, չէին վազվզում, ինչ որ մութ ուժեր են արել, ադրբեջանցի դիվերսանտներ են արել, այդ ամեն ինչը բերում միջացնում են այդ մակարդակի միջադեպի, բայց այսպիսի տներ, այլ տներում էլ են ապրել զինվորները, փաստորեն պարզում, հա, լրագրողները գնացել նկարել են, այսինքն հո այդ զինվորները ամեն ինչ այնպես տպարություն է ստեղծում, դե ինչ որ տղեկ էին, ինչ որ բան սխալ են արել, ինչ որ խնդիր է եղել, բայց չէ, իրենք քաղաքացի չէին, իրենք եկել էին բանակ ծառայելու, այդ մարդիկ հո ինքնագլուխ չեն դուս եկել զոր ամասից, ասել են, մենք գնում ենք գյուղում ապրենք 20 հոգով, 21 հոգով, 22 հոգով, այդ թվերն էլ են հակասում, հա, այդ մարդիկ հո չեն, ասենք, տղեկով փող են գցվել, տուն են վարձել, այդպես չի, չէ, ՊՆ-ն է ֆինանսը տալիս այդ տունը վարձելու համար, իրանք չեն տեսնում ամիս-ամիս, որ ասենք, տան վարձի համար ես ինչ գյուղում այսքան գումարա ծախսվի, այդ որ ամեն անգամ բենզին են տվել այդ ավտոմեքենան, որ իրանց ուտելիքա բերե եւ այլ, ասենք, շատ լավ տեղյակ են, չէ, ի՞նչ է կատարվում, ոչ մի բան չեն արել, ու այսպես երկար է կշանակել, այդ իտալական դոմիկների թեման, որ սենց հիմա մեջ գցեցին, էլի դա էլ սյուժե մի հատ ինչ-որ ճուղավորում էր, հա, սերիալային սյուժե իրանց ստեղծած, թե բա վայ, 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 բերում էինք, դնեինք, է, դնեիք, այ քեզ ման, ինչ ասում ես, ասում ա, բա հլ նայեք ապագան ինչ սիրուն բաներ կա,
Այդուհանդերձ հնարավոր էր, որ կապիտանը նման այսպիսի քայլ աներ, հա, 5 լիտրանոց բենզինը լցներ, հետո էլ այսպես ասած թեքեր սիմվոլների հարց, երբ դասակի հրամանատարը ճիշտ հակառակն ասում, որ անգամ ինքը թույլ չէր տա։ Բայց քննարկում անձերի սխալները, համակարգերը, պետական համակարգերը գոյություն ունեն այն բանի համար, որ մեկ անձի սխալի պատճառով ամբողջ համակարգը չվտանգվի։ Հա, կան կանոնակարգերից սկսած, վերջացրած, նույն ասենք ջերուցման համակարգերով։ Եթե դու 21-22 տղամարդու ջահել տղայի տանում ես ինչ-որ տեղ, բարի բունի մաստով բրախում ես, այդ մարդիկ էլ ինչով կարողանում են, փորձում են տաքանալ, չգիտեմ ինչ անել եւ այլն, ասենք ինչ-որ մի դեպք էլ կարողա պատահի, բայց այդ բանակի իմաստը, զորանոց կառուցելու իմաստը, տեղավորելու, հետևելու իմաստը այն է, որ նման դեպքեր չլինեն։ Հիմա բացառում ենք, ոչ միայն հիմա մենք հասկանում ենք, չէ՞ Հրանտ ջան, որ այս մարդիկ մեկ հայտարարեցին, որ պատերազմից հետո այդ վիճակը, ուրիշ պաշտոնական էլի աղբյուր հայտարարեց, որ 21 թվականի մայիսից է, մի ուրիշ պաշտոնական աղբյուր էլ ասում է, դա սեպտեմբերյան այդ կռիվներից է։ Հիմա այս քաոսը ինչի համար է ստեղծվում ըստ քեզ։ Այս քաոսը ստեղծվում է այն բանի համար, որ մարդիկ այ ամբողջ օր իրար այդ վիճեն, մոռանան գլխավոր մեղավորներին, որոնք այս տիպի խնդիրները պետք է լուծեին համակարգային ձևով։ Բանակի ըստ էության մենք ներկայենք բանակի հետևողական նպատակաուղված դիտավորյալ քայքայմանը։ Այսպիսի դեպքեր, ինչքան էլ սա վատ է, որ ես եմ ասում, հա, եթե շատ վատ է, որ մենք ստիպված ենք սենց բաներ ասել, բայց այսպիսի դեպքերը ցավոք սրտի վերջինը չեն, որտեվ այս համատարած, հատուկ ստեղծված այս քաոսի իրավիճակում այլ ելք ուղակի անհնարին է։ Իսկ բացառում եք դիտավորության տարբերակը, հա, բարձի թողի իրավիճակը հասկանալի է, իսկ գուցե նաև դիտավորություն կա, ամբողջ կորպուսի, այսպես ասած, հրամանատարական կազմին հանելը որքանով էր ճիշտ եւ թույլատրելը գեղարքունիքի ուղղության պաշտպանությունը էր։ Նախ իհարկե այդ ամբողջ ժամերի ընթացքում այդ կորպուսը գլխատելը ըստ էության հրամանատարների նույնակ մարտական հերթապահության գծով տեղակալը ինչ կապ ունի այս միջադեպի հետ։ Հա, անիմաստ բան, բայց բոլորին ում կարողանում են հանում են նոր մարտ իրենց տեղ բերել, այնպես չի, հա, որ մենք ունենք անսպարթվով, չգիտեմ, գեներալներ, գնդապետներ, փող գնդապետներ, մայորներ։ Իրականում այս քաոս վիճակից ամբողջ սպայությունը արդեն այստեղներն է հասել այս ամեն ինչը։ Ոչ մի բանով մարդկանց չեն ապահովում, համակարգված աշխատանք չկա, ամեն ինչ թողում են անձերի որոշումների վրա, հետո մի բան լինում է, միանգամից սկսում են հենց անձերին մեղադրել, վերջում է մի 4-5 հատ քրեական գործ են կարում այդ մարդկանց վրա ու տարիներով տանում բերում են, վերջում տակը պարզվում է բանել չկա, ընդհանրապես էս բանակի դեմ հետևողական էս արշավը, որ Նիկոլ Փաշինյանն է վարում, ասենք մենք գոնե մենք մեդիայի ոլորտից նաև հասկացող մարդիկ տեսնում ենք, չէ՞, հետևողական ձևով վարկաբեկվում է գեներալիտետը, հետևողական ձևով վարկաբեկվում է սպայակազմը, ասենք ծանողները, որ իրանց երեխաներին հիմա պետք է այս բանակ ուղարկեն, ամեն ինչ անելու են, որ չծառայեն իրանց որդիները, ու արդեն հնարավոր չէ այդ մարդկանց մեղադրել, ես ինչ վիճակ է։ Բանակի հանդեպ ասում են, որ ժամանակի Անդրանիկ Քոչարյանի դեպքը հետաքրքիր չի ինձ, որտեվ ժամանակին հենց Անդրանիկ Քոչարյանը էլի իշխանության մեջ էր, ծածկադմփոց էր անում, ինքը փոխնախարար չէր պաշտպանության, հա, այդ մոռացել է ինքը ով էր ինչով էր զբաղվում, ինչ ժամանակին ինչ է խոսում, ծածկա, այնքան ծածկադմփոց կորուստների ինչքան իրենք են արել, սենց ասեմ, ես օրինակ ինչ ռազմիֆոն ստեղծել եմ 2013 թվականից հետևողական ձևով բան էինք անում, հետևում էինք եւ Հայաստանի զինված ուժերի կորուստներին, հայկական զինված ուժերի կորուստներին եւ ադրբեջանական զինված ուժերի ուժային կառույցների կորուստներին, ադրբեջանական կորուստները ահավոր դժվար էր գտնել, որովհետեւ հետևողական ձևով իրենք դա թաքցնում էին, ահավոր բարդ էր։
Իսկ հայկականը, ինչ ասեմ, 6-7 տարում երևի ընդամենը 3-4 դեպք է եղել, 3 դեպք, ընդ որում շատ հիմնավոր բան կար, հա, դա Թշնամու իկունքում ինչ-որ հատուկ գործողություններ կատարելույս զոհվելու դեպքեր էին, պարզ է, հա, որ դրա մասին բաց չեն հայտարարում. Այս դեպքում մենք հիմա ասենք 20 թվականից սկսած մենք որևէ հստակ տվյալ ոչ մի բանի մասին չունենք, ուղղակի չեն հայտնում, թաքցնում են, մենք հիմա այս զոհերի անունները չգիտենք, չի հայտնվել։ Այսինքն մենք հիմա ստիպված ենք նույն ձևի փնտրել ինչ-որ տեղերից անուն գտնել, ինչպես ժամանակին ստիպված էինք Ադրբեջանի հետ անել։ Այսօր Հայաստանի իշխանությունը զավթած այդ խումբը, իր վերաբերմունքը հայկական զինված ուժերին անհարգալից է, բացի ամեն ինչից, անբարոյական է, նույն կերպ, ինչպես օրինակ ադրբեջանցին իրան կպահեր, եթե դառնան Հայաստանի պաշտպանության նախարար, այդ վերաբերմունքը, ասենք պատկերացնում եք, զինվորները այդ պայմաններում ծառայում են, խայտառակ պայմաններում, այս մարդիկ գնում են ճոխ հարսանիքներ են անում, արցակուրտներ են անում, չեն էլ ամաչում, հլը մի հատ դրա տեսանյութերը տարածում են։ Պարոն Վարդանյան, ոչ միայն ակտիվորեն քննարկվեցին տարբեր վարկածներ, այլ նաև այն, թե ի վերջո ամենաբարձրաստիճան պաշտոնյաներից ում հրաժարականը պետք է պահանջել, հա, պաշտպանության նախարարի, թե Նիկոլ Փաշինյանի։ Դուք սկսեցիք, այսպես ասած, ՊՆ նախարարից եւ նաեւ կան մեղադրանքներ, որ սա շեղող է, պետք էր միանգամից անմիջապես Փաշինյանի հրաժարականը պահանջել, բայց մենք այսօր տեսանք, որ որևէ մեկի հրաժարականի դեմ այդպիսի լայն հանրային օրակարգ չձևավորվեց։ Ինչպես կբացատրեք այս ամենը։ Նախ մի կարևոր բան, հա, որ ինձ մեղադրում էր, նախ իհարկե դա ծիծաղել է, որովհետև ես նոյեմբերից 20 թվականին գրեթե ամեն օր գրում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության արդեն դարձել է Հայաստանում օկուպացիոն վարչագահի ղեկավար, 2018-ից զգուշացնում էի։ 2018-ից զգուշացնում էի ու բոլոր առիթներով ես ասել եմ, որ միակ լուծումը այս բոլոր խնդիրների, որտեվ սա պետական համակարգի եւ բանակի եւ անվտանգության համակարգերի, առողջապահության համակարգերի այս փլուզումը համար 1 մեգավորը Նիկոլ Փաշինյանը, այս բոլոր արդյունքներով պահանջել եմ, ավելին ասեմ, 3 չէ առաջին օրը հենց հանրապետության հրապարակում տեսա խցիկների արչով պահանջեցի էլի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այն մարդիկ, որոնք ինձ մեղադրում էին, թե ես Սուրեն Պապիկյանի հրաժարականով ինչ-որ, չգիտեմ, շեղում եմ, այդ մարդիկ այդտեղ չէին, երբ ուրիշ մարդիկ պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ես այնտեղ եմ եւ ես էլ եի պահանջում։ Այնպես որ այդ, այսպես ասած, մեղադրողներին եկեք դնենք մի կողմ, հա, էական չի ինչ են բանանում, տրամաբանությունը որնա Սուրեն Պապիկյանի հրաժարական պահանջելու։ Նախ եւ առաջ հանրության ամենալայն շերտերը շատ հստակ հասկանում են, սա պաշտպանության ոլորտն է, սա Սուրեն Պապիկյանն է պաշտպանության ոլորտի պատասխանատու, այսպիսի խայտառակ միջադեպը, դա ով չի հասկանում իրան, պետք է բացատրել, որ դա ոչ թե սպայի, ոչ թե զինվորի եւ այլն մեղավորությունն է, այլ որովհետեւ պայմանները տեսնում ենք, հա, դա ոնց է եղել։ Դա չի եղել զինանոց, զորանոցում, որ ինչ որ մեկը ինքնագլուխ բերի, բան դնի, հա, վառարան, բենզին լցնի կամ չլցնի կամ չգիտեմ ինչ անի, եթե զորանոցում լիներ, մի քիչ այլ հարց է։ Մենք տեսնում ենք, որ մարդիկ երկար ժամանակ ապրել են խայտառակ իրավիճակներում եւ ինչ որ դժբախտության է դա բերել։ Դրանից շատ լավ տեղյակ է եղել պաշտպանության նախարարը ու որևէ լուրջ քայլ չեն ձեռնարկել այդ իրավիճակը փոխելու համար, որովհետեւ սա միակ դեպքը չէր, այլ տեղերում էլ են ապրել, էլի տենց ինչ որ գյուղերում հրդեհից էլի զոհված ունենք մի քանի ամիս առաջ, զինվորներից մեկին սպանել էր Թշնամու դիպուկահարը վրանում քնած, ի վերջո տեսնում ենք տեսանյութեր, էլ տեսնում ենք լուսանկարներ, էլ ձյան մեջ դրած վրաններով դիրքերում, հա, մեր զինվորները, ժողովուրդն էլ պարբերաբար դրամահավաքներ է առնում, ինչ-որ բահեր են գնում, քլունգ են գնում, վրաններ են գնում, քնապարկեր են գնում, ուղարկում, հա, տեսնենք, այս ինչ խայտառակ վիճակ է։
Հիմա այս ինչը հասկանալի է մարդկանց համար, ընկալելի է թե ինչի Սուրեն Պապիկյանի հրաժարականը, հա, հիմա կպեիք Սուրեն Պապիկյանի հրաժարականը պահանջեք, մարդկանց համախմբեք այդ պահանջի շուրջ, հաջորդը կպահանջեք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, իդեպ այն մարդկանցից, որ ինձ քննադատում էին, ոչ մեկ ինձ առանձին օրինակ չգրեց, չասեց ինձ ինչ տրամաբանությամբ ես պահանջում Սուրենի հրաժարականը, այսինքն այդ մարդիկ քթան թեմա ու այդ թեմայով սկսեցին այդ թեման զարգացնել, լրիվ մի կողմ թողելով արդեն մոռացության մատնելով, հիմա ինչ է ստացվում, ով էր իրականում պաշտպանում Նիկոլ Փաշինյանի շահերը, եթե սկսում ենք սենց, բայց կլինի մենք այդ մեղադրանքներից դուրս գանք, որովհետև ըստ էության այսօր նիկոլական ռեժիմը զբաղված է իր իշխանությունը պահպանում է առաջին հերթին բոլորին բոլորի դեմ բախման հանելով, պառակտելով, բևեռացնելով, սենց փոքր-փոքր խմբերի են բաժանում հանրությունը, որտեղ մի ինչ-որ միասնության նշույլը հայտնվում, միանգամից մի սկանդալ են հրահրում, մի ինչ-որ սադրանք են անում, ես մի բան են անում, այսօր մարդկանց հետ ասենք զրուցում ես, մեկը սկսում է զոհվածների ծնողներն են մեղավոր, մյուսը ասում է, չգիտեմ, գերիների ծնողներն են մեղավոր, երրորդը ասում է, ժողովուրդն է մեղավոր, հանրությունն է մեղավոր, Պողոսն է, Պետրոսն է, նախկիններն են, բոլորը մեղավոր են, լավ, բա Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես մեղք չունի, ասենք ես ինչպես է լինում, որ պետությունը իր բոլոր թերություններով հանդերձ աշխատում էր ու կատարելագործվում էր պետական համակարգը, հա, ես ասենք 90-ականներն էլ եմ շատ լավ հիշում, 2000-ականներն էլ եմ հիշում, դրա հաջորդ այդ էտապն եմ շատ լավ հիշում, միշտ էլ թերություններ կային, խնդիրներ կային, բայց միշտ, ասենք, նույնիսկ ճգնաժամերով, բանով եւ այլն տնտեսական համաշխարհային, էլի պետական համակարգը տարեց տարի ինչ որ դրական դինամիկա կար։ Պարզապես այստեղ ուշագրավել այն, որ այդ առաջին օրերին, հա, նույնիսկ այդ սորոսական թևի հայտնի ներկայացուցիչներն էլ էին պահանջում Սուրեն Պապիկյանի հրաժարականը, նրանց խնդիրը որն էր, հա, այսպես ասած, քաղության նոխաս սարքելով Սուրեն Պապիկյանին, փրկել Նիկոլ Փաշինյանին, որ իր դեմ հրաժարականի հարց չկերածվի, թե նրանք ինչ թափվել գուցե ինչպես սա տեսեք ինչ չի հետ ակրկրում, նաև ինձ ասում էին, բա ԿՊ-ի ներսում էլ կա ինչ որ, հա, Վիլեն Գաբրիելյանն ասում էր, եթե ես էլ նեն դիմադիր, ես էլ կպահանջեի Սուրեն Պապիկյանի հրաժարականը, հա, բայց շատ լավ է, որ տենց գցում է բան թեմա ու սենց թեմա են բանանում, թե բա ներսում էլ Սուրեն Պապիկյանի դեմ բաներ կա եւ այլն, հա, լավ, պարզա, որ իրանց ներսում միշտ էլ ինչ որ իշխանության պայքար կա, պարզա, որ իրանք ներսում հակառակորդներ ունեն, պարզա, որ առիթի դեպքում իրար խփելու են, հիմա մենք ինչ ուրեմն պետք է ասենք, լուր նստենք նայենք, ոնց են մեր զինվորներին վառում, սպանում, ոնց են թողում թշնամին մտնի մեր հող, որովհետև կարող է Սուրեն Պապիկյանի իշխանական թշնամիները կուզենային, որ Սուրեն Պապիկյանին հանեին, հա, այլ պատասխանատվություն, բառը ինչ անենք, ջնջենք բառարաններից, հա, այս վարկածները կա, որ հաջորդը ավելի վատը կարող է լինել, լավ, ուրեմն Նիկոլից հաջորդն էլ կարող է ավելի վատը լինի, դե ուրեմն սպասենք, մինչև Նիկոլը իր բնական մահով վարչապետի պաշտոնում մահանա, հանկարծ ոչ մի բան չպաշ, ասենք ես ինչ պրիմիտիվ մտածողություն է, այդ մարդիկ այդ հեքիաթների մակարդակից դուրս չեն եկել, են Բաղդադի շահի մասին, Բաղդադի բանի մասին, հա, այդ են առակա, ասում է, որ ասում է, աղոթում է հերդ մահանա, մահացավ, դու ավելի վատն ես, դրա համար աղոթում եմ չմահանաս, հիմա մենք ասենք վերջ, հա, տենց իջել ենք միջնադարյան առակների մակարդակի որպես հանրույթ, այսինքն այլևս ոչ մեկ ոչ մի բանի համար պատասխանատու չի, ու այդ ուրեմն գիտեք նշանակում է, օրինակ չգիտեմ, ամուսնալուծություններ չպտի լինի, բա որ ամուսնալուծվեն հետո ասենք կինը կամ ամուսինը հետո վատ, ավելի վատ է եղավ, բա ինչի են այդ դեպքում մարդկանց օրինակ սպանության համար պատժում, բա որ իրան բռնեն մի հատ ուրիշ մեկը մեկին սպանի, ասենք աբսուրդ է, չէ՞ դա, կամ կաշառակերության համար ինչի են հանում պաշտոնյային, բա ես մեկին կհանեմ, բա որ մյուսը գա ավելի մեծ կաշառք վերցնի, ասենք զգում եք ինչ կարգի աբսուրդ է, ու այդ քաոսը, այդ աբսուրդը գեներացվում է հենց այն նպատակով, որ Սուրեն Պապիկյանին պահեն, Նիկոլ Փաշինյանին պահեն,
Այսինքն մեղքը որևէ կերպ չի արձանագրվում, որ այս սա իրանց մեղքն է։ Հասան արդեն հայկական ԴՆԹ-ին, ժողովրդին ով պետք է ոտի հանի։ Եթե ընդդիմության ներկայացուցիչները նստած են ասում են, չէ, Սուրեն Պապիկյանի հրաժարական պահանջելը, դա ինչ-որ մի հատ խորամանկ, բազմավեկտոր, ինչ-որ դավադրություն է, հա, եթե ընդդիմությունը արդեն ընդդիմության որոշ ներկայացուցիչներ, որտեղ ոչ բոլորն են բնականաբար այդպես արձագանքել, եթե իրանք զբաղված են նույն այդ դավադրապաշտական թեմաները գեներացնելով, նույն այդ սերիալը հարստացնելով, հա, մի հատ էլ ճյուղավորում այդ սերիալն է իրանց ներիշխանական պայքարը, ասես մի հատ Game of Thrones է, բա մենք վերջը ինչ ենք, մենք sense պետք է նստենք նայենք, ասենք, հա, այս սրա ինչ-որ բանն է, հա, ասենք այդ ինչքանով է լուրջ ընդհանրապես, բա ժողովրդին ով պետք է մոբիլիզացնի պայքարի, ժողովրդին ով պետք է բացատրի, որ այս մարդիկ վարկյան իսկ իրավունք չունեն այդ պաշտոններում մնալու, որտեվ իրանց պաշտոնավարման ամեն օրը մի փորձ անգամ մեկ, ու դա պատահական չի, որովհետև եթե դա պատահական լիներ, այս մարդիկ գոնե երբեմն ինչ-որ ճիշտ քայլեր կանեին, գոնե 50-50 կլիներ, այն որ կոպեկը գցում ես, հա, հավանականությունը 50-50 է, բայց դե ոչ մի դեպքում միշտ, երբ որ երկու ընտրություն ա լինում, չգիտեմ, վատ ու ավելի վատ, իրանք հաջողացնում են գնալ մի հատ երրորդ, այն շատ վատ, որ սկի մտքովը չի անցել, մի ասենք այտենց որոշում կայացնեն, որ այն ամենավատ ճանապարհով գնա, դա չի կարող պատահական լինել, դա չի կարող լինել զուտ ապիկարության, ինչ-որ չհասկանալու և այլն հետևանք, 4.5 տարի այս մարդիկ իշխանությունները այդքան տապալումից հետո պահել են, ուրեմն այս մարդիկ բացարձակապես ապիկար չեն, այս մարդիկ իշխանությունը պահելու գործում ընդհակառակը հանճարեղ աշխատում են, հա, շատ խելացի են, երբ որ բանը հասնում է իրանց իշխանությունը պահելուն, իրանք ձևանում են հիմար, իրանք ինչ-որ հիմար վարկածներ, թեմաներ են գցում անընդհատ, դաշտ ամբողջ օրը ժողովրդին զբաղացնում են, բազմաթիվ ինչ-որ աղբակայքեր են ստեղծում, չեմ ասում լրատվակայքեր, որտեղ բարի բուն իմաստով աղբակայքերը հատուկ տառասխալներով գրած եւ այլն, այս մարդիկ ինչ-որ բաներ են անում, YouTube-յան, ասենք, աղբանոցներ են ստեղծում, հա, որտեղ մարդկանց ասում են, մի քիչ դիմացեք 24 թվականին, չգիտեմ, Բաքոն կանցնի ջրի հատակը, Իլհամ Ալիևը եսիմիշ կլնի, Էրդողանը կմեռնի, ու սենց այդ մարդկանց ամեն օր իր օրվա այդ կտերի չափաբաժինը ապահովելով, այդ մարդկանց անընդհատ պահում են այս այդ սերիալային վիճակում, հա, սերիալ անունը դնեմ, reality TV show, ասենք, ինչ ասեմ, արդյունքում հաջողվում է 44 օր շրջափակման մեջ գտնվող Արցախի մասին լրիվ, արդեն այս տղաները 15 հոգին, որ զոհվեցին, հա, իրանց մասին էլ, ի վերջո, օրինակ, ենթադրենք, դա ճշնամու դիվերսիա, ենթադրենք, հա, ինչ կատարվել է, բա այդ մեր հակահետախուզությունը ուրեր, բա պաշտպանությունը ուրեր, ունեինք, բայց 11 ամիս կարծես թե պատասխանատու չունեինք, 11 ամիս չունեինք հետախուզության պետ, այսօր վերջապես նշանակեցին 11 ամիս ու 10 օր, իսկ հակահետախուզությունն էլ առանձին պատմություն է, հակահետախուզության պետի մասին դուք որպես լրատվամիջոց կարող եք հարցում անել, հա, այդ ամեն ինչը որ չկա, հա, այդ զինվորները, ասենք, գիտեք, կացարան, այնից սկզբ, եթե հիշում եք սկզբի հաղորդագրության մեջ, այնպես էր ձևակերպել, մարդկանց թվում էր, թե դա զորամասում է կատարվել, հա, բա ուր էին ժամապահները, ենթադրենք հրդեհային, բա ժամապահները ուր էին, բա այդ դեպքում, այդ, գիտեք, օրինակ ասում են, դե Սուրեն Պապիկյանը ինչ իմանար, Սուրեն Պապիկյանը ունի ռազմական տեսուչ, որը իրականում նախկինում նախագահին կից էր, հետո դարավ վարչապետին կից, Նիկոլ Փաշինյանը չգիտես ինչու դա տարավ այդ իր բարե փոխում էր, այսպես ասած, ճակերտներով, իրականում չարե փոխում էր դա, այդ ստուգող վերահսկող մարմինը տարավ վերահսկվողի ենթակայության տակ դրեց, պաշտպանության նախարարության ենթակայության տակ, լավ, ենթադրենք պաշտպանության նախարարի ենթակայության տակ, բա ուղարկեի ստուգեին, այս ինչ վիճակ է, իսկ ներողություն 10-18 թվական, եթե հանկարծ միտեղ լրագրողը զինվորական, այցի ժամանակ զորամաս, մի զինվորականի նկարագրեր կոճակը արձակված լիներ, այդ մինչև ես իմ որտեղ թեմա էր դառնում,
խնդրում էին լուսանկարը հանել, մեղավոր էին պատժում եւ այլն իմը, հիմա զինվորներին տարել են ինչ-որ գոմային պայմաններում պահում են ամիսներով, ու ասում են՝ «Վայ, ո՞նց եղավ, որ սենց եղավ»։ Դե բա ո՞նց բտենց ալնելու, բա ի՞նչ պետք է լինի։ Լրիվ անտեր բրախած թողած, բա եթե դու համակարգը տարուց ավել ղեկավարում ես, եթե համակարգը այդ վիճակում է, ո՞վ է դրա մեղավորը։ Ասենք, գիտեք, այդ մեղքը հանելու այնպես աբսուրդ բաներ եմ ես լսում։ Դե հիմա նույն տրամաբանությամբ ստացվում են մարդիկ, որոնք ասում են, ոչ, պետք չի պահանջել Սուրեն Փաշինյանը։ Այդ երկու դեպքում ավելի հարմար կլինի։ Այո, Սուրեն Փաշինյանի հրաժարականը, եթե հիմա ստացվում է, իրանք էլ օրինակ պաշտպանում են Սուրենին, ուրեմն ինչու շահ ունեն Սուրենից։ Էդ էլ այնպես հաստատ։ Բայց ինքը ստացվում է, որ ըստ իշխանական վարկածի այն զորանոցներում, հա, այս չակերտավոր, որտեղ կա վառարան եւ բենզին, այնտեղի հրամանկազմը պետք է, այսպես ասած, ծառայությունից ազատվի, հա, մեղքը վառարանին ու բենզինին էր։ Դե էդ է ստացվում։ Բոլորը մեղավոր են, այլ մոլորակայիններն են մեղավոր, աստղերի դասավորությունն է մեղավոր, բայց այն մարդիկ, որոնք այդ պայմանները ստեղծել են, չգիտես ինչու, բացարձակապես մեղավոր չեն։ Էդ է ստացվում։ Հեսա ես դեզ ասեմ էլ, ամենայն հավանականությամբ մոտակա ժամանակ ինչ-որ կհայտարարի, թե չգիտեմ, սպաներին բանենք, ինչ-որ աշխատավարձ ենք մի քիչ բարձացրել կամ ինչ-որ պարգևա վճարենք տալու, վերջում կտան չեն տա, դա էլ պարզ չի, բայց կհայտարենք, ասեմ, վերջ թեման փակվելա։ Մի երկու հատ սպայի զինվորի կդատեն, դրանով թեման կփակեն։ Բանակի դեմ այ հետևողական այնպես այն կարգի վարկաբեկման մի հատ գործընթաց է գնում այսօր, ու դա հենց ամենաբարձր շրջանակներից է Նիկոլ Փաշինյանի այդ հանցախմբի ներսից է դա ուղղորդվում։ Օրինակ նույն այս դավաճանության մասին թեմաները, հա, մեծ սենց շուկով ինչ-որ մարդկանց թևեր են օլորում, տանում են եւ այլն, բանը գալի հասնում է դատարան, գործերը փլվում են, որովհետեւ պարզ է լինում, որ ասենք շոու է, իրանց պետք է ցույց տալ, որ բոլորը դավաճան են բացի իրենցից, բոլորը մեղավոր են բացի իրենցից։ Վերջի բանը հասանք արդեն նրան, որ հայկական գեներն են մեղավոր, որ մեր մոտ այս այսպես վիճակա լուրջ։ Լավ, իսկ Արցախի հարցով ինչպես եք պատկերացնում լուծումը, հա, որովհետև ճանապարհը, եթե չկա բանակցություններ, մի շարք փորձագետներ, մասնագետներ պնդում են, որ եթե չկա բանակցություններ, ռազմական ճանապարհով է բացվելու։ Մենք նորից հանգելու ենք պատերազմական ինչ-որ կեր բացելուն, թե այս գործընթացը դեռ շարունակվելու այնքան, քանի արցախցիների դիմադրողականությունը ներում է մնալ շրջապատում։ Իսկ ինչքան է ներում արցախցիների դիմադրողականությունը։ Մարդիկ ոչ են կարող առանց սնունդի ապրեն, 100 000 մարդ։ Նիկոլ Փաշինյանը այսօր հետևական կերպով քանդում է Արցախի դիմադրողականությունը, ձեռքերը լվացել է այս ամեն ինչից, հա։ Իսկ Արցախը նույնիսկ այդ իր հիմար այդ հայտարարած, հա, ահա որ վտանգավոր այդ կոնցեպցիան, թե մենք 29800-ի համար ենք պատասխանատու, բայց իրականում այդ 29800 քառակուսի կիլոմետրի համար է պատասխանատու, չի, մենք տեսնում ենք։ Թշնամին արդեն չի մտնում։ Իա, թշնամին արդեն մեր տարածքում է, հարյուրավոր քառակուսի կիլոմետրեր է զավթել այդտեղից, ու իրանք ոչ մի բան չեն անում, հա, Արցախը, երբ որ դու հայաթափում ես, ադրբեջանական ամբողջ զորքը, որ այսօր Արցախով է զբաղված, գալիս է Հայաստանի սահմանների մոտ։ Սեպտեմբերյան արկածախնդրությունը ադրբեջանցիների հենց այդ զորամասերի ուժերով են արվել, հա։ Հիմա պատկերացրեք, այդ բոլոր զորամասերը Արցախից հանվում են, բերում են Հայաստանի երկանքով։ Դու կկարողանաք օրինակ Սյունիքը պահել առանց Արցախի, կկարողանաք Սևանա լճի ափը պահել առանց Արցախի, եւ այլն, եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը այսօր Հայաստանում սպասարկում է Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը։ Ես չգիտեմ, ինչ չգիտեմ, այսպես ասած, գործարք կա, չկա, բանա, ու թե ուղղակի շահերի համգնում է, թե ուղղակի իրար աչքերին այլով հասկանում են, ով ինչ պետք է անեն, ով ինչ հայտարություն պետք է անի եւ այլն, բայց հետևողական ձևով մենք գործ ունենք հայկական պետականության ոչնչացման հետ։ Եվ ամենաաբսուրդը այն է, զավեշտալին, որ վերջերս հենց իրենք օրենք են բերել ազգային ժողով, աննդրել են ինքնիշխանությունից հրաժարվելու համար ինչ-որ պատիժներ եւ այլն, եւ այլն,
Բայց այդ ինքնիշխանությունից հրաժարումը մենք ամեն օր տեսնում ենք իդեմս Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների։ Հանձնում է Հայաստանից տարածք, ասում է դա Ադրբեջանի տարածքն է, հա՞, Գորիս կապան ճանապարհը, այն բարձունքները, որոնք պահում էին Սյունիքի անվտանգությունը, թշնամին առաջա գալիս, ասում է, իսկ մի ասում է սահման բան ստորագրած չի, ի՞նչ սահման։ Բա այդ ո՞նց Նիկոլ Փաշինյանը որոշեց, որ դա Ադրբեջանի տարածքն է։ Ավարտանյանի դեպ Եվրախորհրդանի ընդունած բանաձևը մեծ ոգևորվածությամբ ընդունվեց, սակայն այնտեղ կետերից մեկում ասում են, որ դատապարտում են ռուս խաղապահների անգործությունը և իրենք էլ առաջարկում են, այսպես ասած, հումանիտար դիտորդական առաքելությամբ ներկայանալ։ Մենք փոխարինելով, այսպես ասած, ռուս խաղապահներին եվրոդիտորդներով, ինչ ենք շահելու և ինչ ենք փորձելու։ Հանրապես այդ բանաձևը որքանով էր ողջունելի։ Եվրոպական դիտորդները չունեն որևէ մանդատ մտնելու այդ տարածք։ Չգիտես ինչու Արմենպրեսի պաշտոնական տեքստում էր, Արմենպրեսը հիշեցնեմ պետական պաշտոնական գործակալությունն է լրատվական։ Արմենպրեսի տեքստում նշած էր, որ իրենք մանդատ ունեն Հայաստանի ամբողջ տարածքում դիտորդական ինչ-որ առաքելություն անցկացնելու։ Այս անգամ երկու տարի ժամկետով։ Ինչ անշակում Հայաստանի ամբողջ տարածքում, որն է իմաստը Հայաստանի ամբողջ տարածքում դիտորդական առաքելություն անցկացնելու, եթե խնդիրը օրինակ Գորիս Ստեփանակերտ ճանապարհի վրա է կամ Բերձորի միջանցքի վրա է, հա, ինչ են անելու անզեն քաղաքացիական դիտորդները Ադրբեջանի որևէ ագրեսիա կանխելու համար, ինչ տխուր երկեր են երկելու, պարելու են, ինչ են անելու։ Իրենք այստեղ ըստ էության Եվրոպական միության հետախուզական ինչ-որ կառույց են, որը բերել են այսօր Հայաստանում, ասում են, որտեղ ուզում եք կարող եք գնալ, այդպես է ստացվում։ Հայաստանի ամբողջ տարածքում դիտորդական առաքելություն, դա ոնց կարող է այլ կերպ մեկնաբանվել, ինչի Հայաստանի ամբողջ տարածքում։ Այսինքն սա հենց այն օրինակն է, որ ինքնիշխանության կորստի հետ գործ ունենք մենք։ Ինքնիշխանությունից հրաժարվելը ուրիշ ոնց է լինում, պոզով պոչով է լինում։ Նաև ռազմավարական գործընկերներից են հրաժարվում, պարոն Վարդանյան, որտեղ մենք տեսանք հարձակվողությունները չեղան, Նիկոլ Փաշինյանը ասում է, ժամանակ սլակներ ուղեց։ Նիկոլ Փաշինյանը անդադ փորձում է Հայաստանը տանի Ռուսաստանի հետ բախման։ Ու ես էլի վերադառնամ ու կրկնեմ, արդեն չգիտեմ որ երրորդ անգամ, Նիկոլ Փաշինյանը գործում է Ադրբեջանի և Թուրքիայի շահերից, սպասարկում է Ադրբեջանի և Թուրքիայի շահերը Հայաստանում, այդքան բան։ Մենք նորից հանգելու ենք պատերազմի, հաշվի առնելով, որ Թուրքիան հիմա 8 երկրի հետ զորավարժություններ է անցկացնում, Արարատի վրա ռազմաբազա է դնում։ Նու Արարատի վրա դրված ռազմաբազան ուղղված էր դեպի Իրան, բայց հարցը դա չի, պատերազմի վտանգը մեր մոտ կա և այդ վտանգը օրեցօր ուժեղանում է, քանի դեռ Հայաստանում մենք ունենք իշխանություն, որը թշնամու շահերն է սպասարկում։ Այսինքն, եթե մեր բանակը թուլանում է, օրեցօր քանդվում է, այդ բոլոր պաշտոնանկությունները, ստեղից ընդեղ զինվորականներ տանելը, ամիսներով պաշտոնները չլրացնելը, զինվորականներին, սպաներին անընդհատ քրեական գործերով ինչ-որ քրքրելը, հա, տանելը եւ այլն, վերմա նրան, որ այդ մարդիկ աշխատանքից դուրս են գալիս, վերմա նրան, որ 10-20-30 տարի ծառայած սպան գեներալը բանակից դուրս է գալի, դու չունես կադրային մասնակետ, վերջում ասելու է, դե մարդիկ չեն ուզում գան բանակ ծառային։ Ոնց որ ասում է, դե մեզ զենք չեն վաճառում։ Ընկեր, այն ժամանակ առնե իր զենքը, երբ որ այդ զենքը կար, հիմա սպասեցիր ուկրաինական պատերազմը, որ կանխատեսելի էլի պատերազմը էր, ես էլի օրինակներ կարող եմ բերեմ, երբ մի տարի առաջ այդ պատերազմից ասենք գրել եմ, որ պատերազմը հասունանում, որ պետք է պատրաստվել նրան, հաշվի առնելու, որ ռուս խաղապահների վրա ենք շատ հույս դրել, հա, առաջի օրվանից եմ ասում, որ չի կարելի խաղապահների վրա միայն ուիզ դնել, ռուսական այդ խաղապահ կոնտինգենտը երբ բերեցին, բերեցին այն ժամանակ, երբ որ Արցախում դեռ 20,000-ից բանակ կար, երբ որ դու բերում ես 2,500 հոգի ես փաստաթղթի, ասենք սպասարկող անձնակազմով ենթադրենք 3,000, հա, այդ ամեն ինչը, դու բերում ես 3,000 հոգի քո բանակը, ասենք երկու անգամ կրճատում ես Արցախի կամ արդեն ավել, այս այն էլ հաշվի առնենք, թե շրջափակումը ոնց է անդրադառնում նաև պաշտպանության բանակի վրա,
Այդ ամենը կրճատում ես, հետո ասում ես դե թողեն 3000 հոգին բահեն։ Ինչի դու չես հասկանում, որ 3000 հոգին չի կարող 20000-անոց բանակի խնդիրը լուծել։ Որ այդ 2.5-3000 հոգին բերվել են հաշվարկով, որ դու այդտեղ պաշտպանության բանակ ունես, այլ ոչ թե դու այդ բանակը քանդում ես։ Իսկ դու ասում ես դե լուծեք խնդիրը, չեք լուծում, ահա տեսեք ինչ ուատնեք։ Կամ եվրոպական ինչ խաղապահ են այսօր բերում Արցախ։ Ասում ես խաղապահ չի, դիտորդներ են, այդ տարածքեր մտնելու ՀՀ-ի սահմաններից էլ դուրս գալու իրավունք չունեն։ Ադրբեջանցիները ընդհանրապես այդ բանը չեն ընդունում առաքելությունը, հա, որևէ կերպ դեմ են դրան։ Ասում են գալիս են վստահություն կառուցելու։ Ինչ վստահություն, եթե կողմերից մեկը ընդհանրապես հրաժարվում է որևէ կապ ունենալ այդ ամեն ինչի հետ։ Այս աբսուրդ վիճակը հնարավոր է միայն այն դեպքում, եթե Նիկոլ Փաշինյանը այսօր Ադրբեջանի Թուրքիայի շահերի սպասարկու է, այլ տրամաբանություն չկա։ Ինքը մի կողմից բռնապետ է, բռնապետությունը կառուցել Հայաստան, որտեղ հնարավոր չի բռնապետ չլինելով այս վիճակում երկիրը պահել, դու պետք է բռնապետությամբ միայն կարողանաս պահես։ Մարդիկ նույնիսկ նրանք, որ կարողա վախենան խոսեն կամ նույնիսկ լրագրողը մոտենա տենց ձևի համար մի հատ է իրան սատարել, այդ մարդիկ էլ են շատ լավ հասկանում վիճակը ինչ է, այդ մարդիկ էլ են այսօր հազարներով երկրից գնում։ Ուղ այս տրամադրություններով մենք հունվարի 28-ին պետք է նշենք բանակի կառավարման։ Դե անցյալ անգամ բանակի, անցած անգամ, այսպես ասած, ամեն ինչ արեցին, որ չնշվի։ Հիմա մենք ինչ նշելու առիթ ունենք և ինչ պիտի ակնկալենք այսօրվա մեր բանակից։ Ճիշտն ասած, ես 2020 թվականի նոյեմբերինից ոչ մի տոն էլ չեմ նշել։ Չունեմ ես ոչ մի նշելու բան, քանի իմ երկիրը ըստ էության օկուպացված երկիր է։ Ինչու մի խամաճիկ բռնապետ եկել իմ երկիրը օկուպացրել է ու հանձնում է թշնամիներին։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։